Եղիան մեր նման մարդ էր։ Նա աղոթեց, եւ երկրի վրա 3 տարի եւ 6 ամիս անձրեւ չտեղաց։ Ապա դարձեալ աղոթեց, եւ երկինքը անձրեւեց։ Յակոբոսի գրքից 5-րդ գլուխ 17-րդ համար։ Այսօր, սիրելի հաւատացեալներ, սիրելի քոյրեր եւ եղբայրներ, մեր Սուրբ Եկեղեցին յիշատակում է Աստուածաշունչ մատեանի ամենապայծառ, ամենակրակոտ անձերից մեկի՝ Եղիա մարգարեի յիշատակությունը եւ տօնը։ Շատ բացառիկ, շատ բացառիկ նկարագիր ուներ Եղիա մարգարեն։ Նա անսասան եւ աներեր հաւատարմութիւն ուներ երկնաւոր Տիրոջ Աստծո նկատմամբ։ Այն մեծ հաւատի շնորհիւ Եղիան յայտնուեց օրուայ թագաւոր Աքաբի եւ նրա հեթանոս կնոջ Յեզաբելի ուշադրութեան կենտրոնում, մանաւանդ այն ժամանակ, երբ Եղիան մատնացոյց էր անում, քննադատում թագաւորի եւ նրա կռապաշտ կնոջ կեանքը եւ գործունէութիւնը։ Եւ որ իրենց վերնախաւի կռապաշտութեան պատճառով Իսրայէլի ժողովուրդը հեռացել էր Աստծո ճշմարիտ հաւատքից եւ ուրացել եւ մոռացել էր իր երբեմնի աստուածպաշտութիւնը։ Եղիան նաեւ հալածվում էր այն բանի համար, որ հրեաների կռապաշտութեան արդյունքում նա աղոթեց երկնաւոր Տիրոջը եւ 3,5 տարի անձրեւ չտեղաց Աստուած Իսրայէլի վրա։ Եղիան իշխանական հալածանքի պատճառով հեռու էր գնացել մի տեղ պատսպարվել։ Աստուած Եղիային հրաշքով կերակրում էր ագռաւների բերած հացով եւ մսով։ Աստուած Եղիային ասում է, որ նա գնա բնակվի փիւնիկացիների երկրում մի այրի կնոջ տանը, եւ այդ տանը, ուր ապրում էր Եղիան, հրաշքով այդ տանը միշտ կերակուր էր լինում։ Եւ մի զօրեղ հրաշքով Եղիան այրի կնոջ որդուն յարութիւն է տալիս մեռեալ վիճակից։ Եղիան մի օր Աստծո հրահանգով գնում է Աքաբ թագաւորի արքունիք տուն, պայմանաւորվում նրա հետ մեծ բազմութեան առջեւ, որ ինքը եւ Աքաբի կռապաշտ եւ սուտ մարգարեները զոհ մատուցեն Աստծուն։ Այս կռապաշտ չարի մարգարեները, երբ չկարողացան հասնել նրան, որ Աստուած հրաշքով վառի եւ այրի իրենց զոհի կրակը, Եղիային միայնակ յաջողուեց Աստծո հրաշքով զոհի ողջակիզումը, որից հետո Բահաղի այս սուտ մարգարեները բոլորն էլ սպանուեցին։ Եղիայի աղօթքով աւարտվում է սաստիկ անտանելի երաշտը Իսրայէլում, որ կռապաշտութեան մեղքերի պատճառով էր պատուհասել ամբողջ Իսրայէլի վրա։ Բայց այս հրաշքը ապաշխարութիւն եւ դարձի առիթ չհանդիսացաւ հրեաների եւ նրանց իշխանութեան համար։ Աստուած միշտ հովանաւորում եւ առաջնորդում էր Եղիային, նրան ազատելով տարբեր տեսակի չարիքներից։ Եղիան ստեղծեց մարգարեների մի մեծ դպրոց, ունեցաւ շատ հետեւորդներ, իր գլխաւոր աշակերտ նշանակեց Եղիսեին եւ իր հրաշագործ կաշվէ բաճկոնը յանձնեց Եղիսեին։ Աստուած երկնային հրեղէն կառքով իր ծառայ Եղիային, սիրելի Եղիային տեղափոխում է դէպի երկինք, դէպի իր մեծ արքայութեան յաւիտենական կեանք։ Այսպիսով, Եղիան չմահացաւ, այլ մինչեւ այսօր ապրում է Աստծո թագաւորութեան մէջ։ Այսպիսով Եղիան Աստուածաշնչի պատկառելի եւ մեծագոյն մարգարեներից մէկը եղաւ։ Եղիան իր ամբողջ կեանքում շատ հաւատարիմ մնաց Աստծուն։ Իր անձը ուրանալով անվախ քարոզում էր Տիրոջ կենարար խօսքը։ Եղիան ուր գտնւում էր, մարդկանց խօսում էր Աստծո փառքի մասին։ Եղիայի ամբողջ վարքը եւ բարքը, կեանքը, գործունէութիւնը նշանաւոր է յատկապէս իր բարոյական նկարագրով։ Եղիան իր ժամանակաշրջանի պատմութեան մէջ յանկարծակի երեւաց եւ յայտնուեց, շատերին անծանօթ լինելով հանդերձ, կատարեց իր միսիան, սուրբ առաքինի նուիրական գործը եւ կարծես այդպէս աննկատել հրաշքով հեռացաւ պատմութեան թատերաբեմից։ Այս առումով Եղիան բացառիկ կերպար եւ չնմանվող որեւիցէ մէկին մէկն էր։ Եղիային տեսնում ենք Նոր Ուխտի Նոր Կտակարանի Յիսուսի պայծառակերպութեան ժամանակ Թաբոր լեռան վրայ, որտեղ Տէր Յիսուս Քրիստոս, Մովսէս մարգարէն եւ Եղիա մարգարէն զրուցում էին իրար հետ, հաւանաբար Յիսուսի չարչարանքների մասին։ Հրեաները Յովհաննէս Մկրտչին շատ էին նմանեցնում Եղիայի հետ։ Նրա ըմբոստ, առաքինի, ճշմարտախօս եւ կրակէ լուսաւոր կերպարի հետ։ Սիրելի հաւատացեալներ, ի՞նչ ենք սովորում կամ ի՞նչ պիտի սովորենք Եղիա մարգարէի այս շատ օրինակելի, ոգեւորիչ, հոգենորոգ պատմությունից, որ եղել է դեռեւս Քրիստոսից առաջ 9-րդ դարում։ Եղիան իր ժամանակի հերոսն էր։ Նա ընդդիմացաւ եւ պայքարեց Իսրայէլում տիրող կռապաշտութեան բարքերի եւ սրա հետեւանքով վտանգաւոր եւ ազգակործան սարսափելի աղէտի դէմ։ Ազգութեամբ ոչ հրեայ Յեզաբէլ թագուհին Իսրայէլ էր բերել կռապաշտութիւն։ Եղիան, լինելով Աստծո հաւատարիմ սպասաւոր, միայնակ Աստծո աջակցությամբ, իհարկե, արմատախիլ արեց կռապաշտութիւնը եւ նրա կործանարար երեւոյթը Իսրայէլ աշխարհում։ Իսկ ի՞նչ է կռապաշտութիւնը։ Կռապաշտութիւն ասելով հասկանում ենք դարեր առաջ ինչ որ կռապաշտութիւն, այսօր էլ կայ կռապաշտութիւն։ 21-րդ դարի կռապաշտութիւնը ահաւոր է։ Աստծո 10 պատուիրաններից երկրորդը կարդում ենք. «Դու քեզ համար կուռքեր չպատրաստես»։ Աստուած արգելում է, որ պաշտենք ուրիշ աստուածների։ Մարդը չէ որ ստեղծուած է Աստծու երկրպագելու համար, փառաբանելու եւ պաշտելու Աստծուն։ Երբ որ մարդը չի ճանաչում, այլ մոռանում է Աստծուն, սկսում է կամա թե ակամա երկրպագել ինչին ասես եւ ում ասես, ոչ թե ճշմարիտ Աստծուն։ Սկսած Եդեմական դրախտին մարդը ուրացաւ իր ստեղծողին եւ երկրպագեց չարի կուռքին։ Կռապաշտութեան հետեւանքները միշտ լինում են սարսափելի։ Հիմա այսօր մեզանում կարծես եւ տեսանելի է դա, բոլորս եթե այդ աչքով նայենք, կտեսնենք, արմատավորվում է մարդկանց գիտակցության մեջ կռապաշտություն, որի հետևանքով շատերը չեն ճանաչում երկնավոր Տիրոջը, նաև չեն էլ ուզում ճանաչել ու մոլորվելու պատճառով տարբեր զանազան կուռքեր կերտում են եւ երկրպագում են իրենց համար։ Այս հրեշավոր կուռքի մատակարարը բնականաբար սատանան է։ Արդյունքում մարդկանց հոգիները պղծվում եւ գերի են դառնում հենց չարին։ Երբ որ մարդը իր հույսը կապում է հարստության, իր հույսը կապում է փողի հետ, մերժում է Տեր Աստծուն, ցավոք ականատես ենք լինում գրեթե ամեն օր։ Փոքր տարիքից եկեք մեր զավակներին սովորեցնենք աղոթք, աղոթել։ Եկեք սովորեցնենք կամ բերենք դեպի եկեղեցի, մկրտենք նրանց, Սուրբ Գիրքը կարդալու օրինակ լինենք նրանց համար, որ երբեք ու երբեք նրանք սխալ ճանապարհով չգնան, չմոլորվեն չարի ծուղակը ընկնելով։ Չարին եկեք չուրախացնենք։ Աստծո ճշմարիտ խոսքը թողած, հետևում ենք գուշակներին, տարբեր հեթանոս, խեղճ կատակ աստղագուշակներին ենք լսում, փուչ կենդանակերպի ճակատագրի կանխագուշակումներով լցվում եւ ապրում այդ աղբով, որը Աստծո համար շատ, շատ, շատ զզվելի, անտանելի գարշանք է համարվում։ Մի արեք երբեք, մի արեք, մի զբաղվեք նման հիմարություններով։ Ով սա անում է, Աստծուց շատ մեծ պատիժներ է ստանալու, շատ մեծ չարիքներ է թափվելու այդ ընտանիքի եւ այդ ազգի գլխին։ Իսկ ովքեր արել են կամ անում են, այլևս չանեն, խնդրում եմ, դարձեք դեպի երկնավոր Աստված, զղջանք, ապաշխարենք ու էլ երբեք չանենք կռապաշտ եւ սարսափելի մեղքեր։ Մեր Սուրբ Եկեղեցին ունի, գիտեք բոլորդ, հրաժարման, չարից հրաժարվելու կարգ, օրենք, եւ միշտ գրեթե ամեն օր դեմքով շրջվում ենք դեպի արևմտյան կողմը աշխարհի, ձեռքերը պահում ահա այսպես, այսպես ներքև, եւ ասում ենք հետեւյալ խոսքը եկեղեցում։ Դուք կարող եք նույնը անել եկեղեցում եւ այլուր։ Ուրեմն հրաժարվում ենք սատանայից, նրա բոլոր խաբեություններից, նրա չար պատրանքներից, խորհուրդներից, չար ընթացքից, նրա չար կամքից, չար հրեշտակներից, նրա չար պաշտոնյաներից, չարի կամակատարներից, նրա ամբողջ չար զորությունից հրաժարվելով, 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 հրաժարվում ենք։ Երեք անգամ այս ասելուց հետո քրիստոնյաները դեմքով շրջվում են դեպի արևելք, դեպի մեր հավատքի լույս Հիսուս Քրիստոս, խորանի կողմը եւ շարունակում մեր Աստված պաշտությունը։ Հիմա որ դու քեզ համարում ես իբրև քրիստոնյա, քրիստոնյա համարում ես քեզ, աղոթում ես, խաչակնքվում ես, գնում ես եկեղեցի, հաղորդվում պատարագի ժամանակ սուրբ հաղորդությամբ, ինչու ես շեղվում, ինչու ես շեղվում քո ճշմարիտ ուղուց դեպի սուտ, փուչ, Աստծո համար գարշելի կուռքերի կողմը։ Աս կամ այն անհայտ ծագում ունեցող երգչին, կամ կինոդերասանին, կամ քաղաքական գործչին, որոնք ի դեպ հիմնականում թմրամոլ, շնացող եւ հարբեցող են, համարում ես քեզ կուռք։ Եւ այստեղ այնտեղ հայտարարում, որ նա քեզ կուռք է, եւ դու երկրպագում ես նրան։ Չի լինում այդպես, չի լինում այդպես, այդպիսի քրիստոնյա չի լինում, որ հավատա Տեր Աստծուն եւ միևնույն ժամանակ կռապաշտ լինի։ Եղիա մարգարեն ընդունենք, եթե այսօր մեր երկրում լինել ու տեսնել այսօրվա կռապաշտ հայերի կյանքն ու բարքը, պատկերացնում եք ինչ կաներ, ինչ կաներ այդ լուսավոր կրակե կերպարի համաձայն։ Այսօր մենք բոլորս միասնական կերպով պիտի դառնանք Եղիա, ու պատերազմ հայտարարենք կռապաշտության մեծ մեղքի դեմ ու արմատախիլ անենք այս աղետը, այս անեծքը, այս գարշանքը մեր ամենքի միջից։ Ինչպես կարող է լինել քրիստոնյա եւ միևնույն ժամանակ Տեր Աստծուն փոխել, լքել, Տեր Աստծուն դավաճանել, արհամարել, ուրանալ, ինչ որ մի չգոյության եւ ոչնչության հետ։ Սա դավաճանությունից էլ ծանր մեղք է, հավատացէք։ Սա բերելու է եւ բերում է մեր տանը, մեր երկրին աղետ, պատուհաս, ձախորդություն եւ ավեր։ Երբ լքում ես քո Տեր Աստծուն, դեռ ավելին նրան փոխարինում ես չար կուռքով եւ քեզ համարում ես այդ ստեղծածդ կուռքի երկրպագու, ուրեմն պատրաստ եղիր երկնքի զայրույթին, պատրաստ եղիր Աստծո պատժին։ Սիրելի հավատացյալներ, Աստծո պատիժը երկնքից գալու է մարդկանց անիրավության վրա։ Միշտ է այդպես եղել, որ նրանք ճանաչեցին Աստծուն, բայց իբրև Աստված չփառավորեցին եւ նրան սրտերից հանեցին, անմիտ բաներով մթագնեցին իրենց միտքը, իրենց իմաստունների տեղ դրեցին, բայց հիմարացան։ Աստծո փառքը փոխեցին կուռքերի էժանագին պաշտամունքով։ Այդ պատճառով էլ Աստված նրանց սրտերը շրջեց դեպի պղծությունների, գարշելի պղծությունների։ Նրանք Աստծուն փոխարինեցին ստով, պաշտեցին արարածներին եւ ոչ թե Արարչին։ Դրա համար Աստված նրանց հանձնեց պիղծ կրքերի եւ նրանց էգերը էգերի հետ կենակցեցին եւ արուները արուների հետ միացան։ Քանի որ չունեցան Աստծո ճանաչելու կամքը, Աստված նրանց հանձնեց կեղտոտ մտքերի, որ անվայել բաներ անեն, լցվեն անիրավությամբ, սանձարձակությամբ, անզգամությամբ, ագահությամբ, չարությամբ, նախանձով, սպանություններով, հակառակությամբ, նենգությամբ, բանսարկությամբ, չարախոսելով եւ Աստծուն ատեն, ինքնահավան լինեն, չարիք ստեղծող, ծնողներին ատող, անգութ եւ անհավատ։ Նրանք իմանալով Աստծո դատաստանի մասին չեն ուզում փոխվել, չեն ուզում շտկվել եւ ովքեր այսպիսի բաներ են անում, արժանի են մահվան։ Դեռ ավելին, ոչ միայն իրենք են անում, այլ հավանություն են տալիս այդ հիմարությունները անողներին։ Սա ասում է Պողոս առաքյալը 2000 տարիներ առաջ։ Ինչպես Եղիան մեր նման սովորական մարդ լինելով հավատարիմ եղավ Տիրոջ խոսքին եւ պահեց Աստծո օրենքները, եւ Աստված միշտ Եղիայի հետ էր։ Աստված միշտ իրեն հավատացող հավատարիմի հետ է։ Եւ նա երբեք Աստծուց առավել ոչինչ բարձր չդրեց եւ չհամարեց։ Այդպես մենք էլ կարող ենք նմանվել Եղիային եւ հավատարիմ լինել երկնավոր Տիրոջ կամքին, խոնարհվել Տիրոջ առջեւ, որպեսզի մեր այսօրը եւ վաղը լինի օրհնված, բարուց օգտվենք, հեռու լինենք Աստծո պատժից, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։